Parev, ձեր հետ Էլիզա Մանոյանը դարձյալ, եւ այսօր պիտի ընթերցեմ Բզդիկ Կաբույտը եւ Բզդիկ Թերինը, Լիո Լիոնին, Little Blue and Little Yellow. Այս գիրքը թարգմանած է մանգավարժ, վաստակաշատ մանգավարժ Սոնա Թոքչյանը. Եվ գիրքը ինձի նվիրած էր. Ուրեմն Բզդիկ Կաբույտը եւ Բզդիկ Թերինը. Այս Բզդիկ Կաբույտն է. Ան դունն է մամա եւ բաբա Կաբույտին հետ։ Բզդիկ Կաբույտը շատ ընկերներ ունի։ Բայց իր լավագույն ընկերը Բզդիկ Թերինն է, որ ջամփուն մյուս կողմը գաբրի։ Որքան գսիրեն խաղալ բահվեդուկ եւ Բզդիկ Օյրորթիգը։ Թբրոցը անոնք անշարժ գնստին գոգիկ շարքերու մեջ։ Թբրոցեն յետք անոնք գվազեն եւ գծատկեն։ Օրմը մամա Կաբույտը քնումի քնած։ Թուն դունը գեցիր ըսավ ան Բզդիկ Կաբույտին։ Բայց Բզդիկ Կաբույտը դուրս գնաց փնտրելու Բզդիկ Թերինը։ Ավաղ, ջամփուն մյուս կողմի դունը բարաբեր։ Ան հոս նայեցավ։ Եվ հոն, եւ ամեն կողմ, մինչև որ հանգարց անգին մկդա Բզդիկ Թերինը։ Ուրախությամբ անոնք պատտվեցան իրարու։ Համը գվադահի հոս, դարպեր։ Եվ պատտվեցան իրարու ավելի, մինչև որ գանաչ եղան, Կաբույտը եւ Թերինը պատտվելով գանաչ եղան։ Հետո անոնք կացին խաղալու հանրային բարդեզի մեջ։ Վազեցին փաբուղի իմը մեջ են։ Անոնք հալածեցին Բզդիկ Նարնչակույնը։ Անոնք մակլցեցան Լերմը։ Երբ անոնք հոգնած էին, անոնք դուն վերադարձան։ Բայց մամա եւ բաբա Կաբույտը ասին. Թուն մեր Բզդիկ Կաբույտը չես, թուն գանաչ ես։ Եվ մամա եւ բաբա Թերինը ասին. Թուն մեր Բզդիկ Թերինը չես, թուն գանաչ ես։ Բզդիկ Կաբույտը եւ Բզդիկ Թերինը շատ դխուր էին։ Անոնք թափեցին մեծ Կաբույտ եւ մեծ Թերին արցունքներ։ Անոնք լացին, լացին, մինչեւ որ արցունք եղան։ Երբ անոնք վերջապես հավաքեցին իրենք զիրենք, անոնք ասին. Մեզի պիտի հավատան հիմա, ետ վերադարձան Կաբույտի եւ Թերինի։ Մամա Կաբույտը եւ բաբա Կաբույտը շատ ուրախ էին տեսնելով իրենց Բզդիկ Կաբույտը։ Անոնք պատտվեցան եւ համբուրեցին իրեն։ Եվ անոնք պատտվեցան Բզդիկ Թերինին ալ։ Բայց նայեցեք, անոնք գանաչ եղան, երբ պատտվեցան Թերինին։ Հիմա անոնք հասկացան, թե ինչ պատահած էր։ Եվ ուրեմն անոնք կացին փողոցին մյուս կողմը, դալու լավ լուրը։ Անոնք բոլորը իրարու պատտվեցան։ Եվ երբ կպատտվեին, գանաչ դարձան։ Եվ երեխաները խաղացին մինչև ընթրիքի ժամը։ Վերջավորություն, հուսամ սիրեցիք այս գիրքը։